Փետրվարի 21-ն է, գտնվում ենք Երևան քաղաքի Դավիթաշեն վարչական շրջանի Եղվարդի խճուղում, Միկոյան 2 բարձրահարկ շենքերի մեջտեղում գլխավոր ճանապարհն է։ Գիտեք, ճանապարհային երթևեկության կանոնների անվտանգության մեջ է մտնում նաև, որ պետք է պարտադիր տեղադրված լինեն երթևեկությունը կարգավորող նշանները, գծանշումները, երկաթե արգելապատնեշները եւ այլ ատրիբուտներ։ Հիմա կարծես թե Դավիթաշեն վարչական շրջանի ղեկավարը, որ իր ամենօրյա ճանապարհն է այստեղով գնալ գալը, կամ տեսել է, չի փորձել այս խնդիրը լուծի, կամ չի տեսել, կամ էլ ինչպես կատակում էին շենքի բնակիչները, ասում են երևի Դավիթաշենի թաղապետը նոր երթևեկության խորհրդանիշներ է ներմուծել։ Հիմա տեսեք, հետիոտնի համար նախ տեղադրված ցուցանակը ընկած է գետնին, քաղաքացիները կատակում են, ասում են, երբ այն կողմից գնում ես, պետք է այսպես կանգնած գնաս, հեսա ոնց որ հեսա քաղաքացին գնում է, քանի որ իսկ եթե այս կողմից ես գալի, պիտի պարկած գնաս, առաջնորդվելով ցուցանակի ցուցիչով։ Իսկ այստեղ տեսեք, ցուցանակը գետնին ընկած, ոչ մի բան չի լուծվել, այստեղ որպես այս ցուցանակը նորից տեղադրեն։ Հարգելի Դավիթաշենի վարչական շրջանի ղեկավար, կխնդրենք, որպեսզի շատ արագ այս ցուցանակը դնեք, մարդիկ չեն կարող այդքան պարկակ գնան։ Դավիթաշենի թաղապետի ամենօրվա ճանապարհն է։ Չի տենում, որ այս ցուցանակը կոտրած շպրտած է։ Էլում է պետք է ցուցանակը, որ պիտի պարկ, այսինքն հետիոտներն արդեն պիտի պարկած գնան, էլի։ Դավիթաշենի վարչական շրջանի ղեկավար։ Ամեն ձեր օրվա ճանապարհն է, ամեն օր սենց է գնում։ Մի մասը պիտի պարկած գնա, մի մասը պիտի քայլելով անցնեն հետիոտնի համար նախատեսված վայրը։ Շարժն էլ այնքան շատ է։ Այս կողմից, որ գալիս ես անցնում ես, պիտի պարկած գնաս։ Հեսա ցուցանակը պարկածա, պիտի ցուցանակով առաջնորդվես, իսկ այն կողմից, որ գնում ես այն կողմ, պիտի քայլելով գնաս, որտեղ նա կանգնած է ցուցանակը։